Բարի լույս իմ շատ սիրելի թանկագին հետևորդներ ջան, թող բոլորիս օրը լցված լինի Աստծո օրհնությունով եւ խաղաղությամբ։ Սիրելիներս, հարգարժաններս, այսօրվա օրը պայծառ, արևոտ, գեղեցիկ, ծառերը ծաղկած օր է բացվել բոլորիս համար։ Աշխատանքային ձայները, ովքեր խոտ են քաղում, հարևաններս, զբաղված են բոլորը հողագործությամբ, սիրելիներս, մենք էլ ենք, տեսնում եք, առավոտ շուտ արդեն հերթը հասավ, վազերը կապելուն, լարերը ձգելուն, անուշ օր է շատ։ Կապույտ, երկինք, արև, անուշ, կակաչես ծաղկել է ձեզ համար, սիրելիներս, տեսնում եք, լավանդաներն արդեն կանանչում են, եղևնիները կանանչ, գեղեցիկ, թե ինչ է նշանակում, տաքությունը, որ ջերմանում է հողը, բույսերն էլ հետն են ջերմանում։ Նորիկ ջան, նա ձեռով արա բոլորին, զբաղված է, գնամ կոֆե դնեմ սիրելիներս, կոֆե խմենք։ Սիրելի հետևորդներ ջան, մեր առավոտվա կոֆեն արդեն պատրաստ է, այսօր ձեզ հետ առավոտվա կոֆեն չեմ խմելու, այսօր խմում եմ որդուս հետ և իր ընկերոջ հետ, ընկերը չցանկացավ, որ իրեն կադրի մեջ ցույց տայի, ես էլ հարգեցի իր որոշումը, ընթացքում դեռ նոր է լույսը բացում, իրար հետ կոֆե անպայման կխմենք, դե հիմա խմենք մեր կոֆեն։ Այդ են սիրունը լավ լարը ձգիք, համ էլ բարձր, ավելի կբարձրանա, արդեն լավ բողբոջել են։ Մի հատ էլ նոր լար ավելացրին, սիրելի հետևորդներ ջան, ձգեցին, հիմա էլ կապում է մատերը, չոր կապ է անում ամուսինս, օրը լավ, արևոտ, պայծառ, հլը տեսեք, ինչ լավ օր է բացվել։ Ծաղկած ծառերով, արևոտ, մեղուները արդեն աշխատում են ծաղիկների մեջ, ծառերի ծաղկած ծաղիկների մեջ, նեկտար են հավաքում։ Կամանց արդեն հունի մեջ են մտել, աշխատում ենք սիրելի հետևորդներ ջան, հողամասում, մեր հայաթում։ Ամուսինս թող իր համար չոր կապ անի, մենք էլ գնանք ջերմոց, տեսնենք հարսս ինչ է անում։ Սիրելիներս, արդեն պամիդորները բժարելու են, տեսնում եք, ինչքան լավացել են, ճիշտ է, դեղին կա մեջները, բայց սկսել է աշխատել։ Հիմա հարսս համդեղին թփերն է մաքրում, խոտերը և քախանում է, բուկլից է անում։ Սիրուն, այսենց քաշի, այտենց լավ քաշի, մեկա շլանգով ենք անելու, մեջտեղն էլ առու կբացես, հլը տեսեք ինչ լավ անում է, այս մի քանի հատը շատ լավ կանանչ են, ըստ սորթերի է ինձ թվում է, հեսա որ ջրենք հատուկ, գիտեք ինչ, թույն չի, ինչա կոչվում, բոչկը, մի խոսքով թրիքի ջուր, 5 լիտրանոց բաչոկը լցնում ենք 200 լիտր ջրի մեջ, ջրելուն ցույց եմ տալու, լավ, թող մնա ջրելու ժամանակ, ես էլ մուրավների դեղա, սա էլ ես մի շարքն է,
Սիրելի հետևորդներ ջան, մանիկ ձեռքով արա, լավ, մի աման չէ, արդեն գիտեն, անունդ գիտեն, լավ բաներ են գրում, գովաբանում են քեզ, լավ գյուղատնտես է հարսս, ամեն ինչից հասկանում եմ, մի հատ ձեռով արա, լավ, ամոթ է անում, թող քախանի պրծնի ցույց կտամ, սիրելի հետևորդներ ջան, վերջնական արդյունքն էլ ցույց կտամ, չխանգարեմ։ Սիրելիներս, հարսս արդեն քախանեց, բուկերը հավաքեց, պամիդորների, տեսեք, ինչ ընտիր քախան արեց։ Այդպես պետք է մի քանի օր թողենք, մինչև լավ կապտի, պամիդորը կանաչի, մուքանա, նոր ջրենք, սիրելիներս։ Միշտ մեր մեծերը այդպես են արել, մենք էլ սովորել ենք մեր մեծերից, մեզանից էլ սովորում են մեր հարսները, տեսեք, ընտիր բժար արեց, պամիդորներն էլ համայրա բոլորը ծաղկած են, ցույց ենք տալիս, մի քանի հատ դեղին է, դա էլ կանցնի։ Սիրելի հետևորդներ ջան, մարգերը բացում ենք արդեն, որ ջրեն։ Այս առաջի 4 մարգը բիբարի մարգերն են։ 2 հատ քաղցր է, մեկը կոտոշն է, հայկական կծուն, մեկն էլ դեղին ծիծակն է, որ թթու ենք դնում։ Սա էլ բադրջաններն են։ Տիկին Սուսաննա ջան, հատուկ քեզ համար եմ ցույց տալիս, գրել էիք, որ տիկին Մարինե, բա որ ծածկում եք, չեք ջրելու, ջրելու ենք, բա ոնց Սուսաննա ջան, բացում ենք շորը, սիրուն ջրում ենք, հետո նորից ծածկում ենք, հիմա գնանք, տեսնենք, ինչով ենք ջրելու, սիրելի հետևորդներ ջան, մանրամասը խոստացել եմ պետք է ցույց տամ, ցույց եմ տալիս։ Նախորոք 200 լիտրանոց բոչկայի մեջ ջուր ենք լցրել։ Առավոտը լցրել ենք, հիմա տեսեք 5 լիտր այս ենք լցնում, կարը կովիդ հրիք է մի խոսքով բացած, ձի 200 լիտրին լցնում ենք 2.5 լիտր, այս 5 լիտրը 400 լիտրի համար է, սա վնաս չէ, այլ օգուտ է բույսերին, առաջի անգամ ջրում ենք, հիմա կխառնի, լավ պետք է խառնենք, նոր ջրենք։ Հա։ Ջուր կա անդե, բեր դատար, այս ամանի մեջ դատար կա, Գարուշիկ ջան։ Այս էլ մեխակներս համայրա ուզում է կոկոմել, շատ լավ աճում է, այս ծառն էլ ցուրտը տարել էր, սկսել է աճել, կանանչել է, վարդն էլ է սկսել լավ կանանչել, սա էլ ծաղիկները թափել է արդեն, այս գեղեցկությունը, վայրին նուշ է, տեսնում եք կա արդեն վրան, բոլորը պետք է ջրի, հələ դեռ շլանգով չենք ջրում, հետո շլանգով կջրենք արդեն, առաջի 2 ջուրը, այսենց, ոնց որ ասած, վեդրոյով և փոքր ամանով կրուշկա ջրում է, ամեն բույսի տակ մի լավ մեծ լիտրի չափ լցնում է, սիրելի հետևորդներ ջան, վնաս չի, նաբարոտ, օգուտ է, սիրելիներս, այդ ձիի, ոնց որ ասած թրիքի ջուրը բացած վիճակում է, ավելացնում ենք,
Հա, պատրաստի է, ճիշտ է ասում, որդից պատրաստի են գնել, Գարուշիկս օգնում է, որ ջրեն, պատրաստի այդպես վաճառում են, կարող եք գնել և դուք էլ ջրել, շատ օգուտ է, քիմիա չի, թույն չի։ Հիմա Գարուշիկս բերում է, պապան էլ ջրում է։ Առաջի անգամ ջուրը շատ է լցնում, որովհետև ծարավ է։ Այստեղ էլ ծաղիկներն են, արդեն սկսել են կպնել, աշխատել։ Այս ջրից կարող ենք ծաղիկներին, լոբիներին, բամյաներին, ռեհաններին, ինչ ցանկս ունեք, սիրելիներս, այդ ջրով կարելի է ջրել։ Շատ թանկ չի, մատչելի է, կարող եք գնել, մենք էլ կարող ենք բերել թրիկ, հավի ծերտ, որ ասում են, դնենք, նեխացնենք, այդ ջրից վերցնում են, մի լիտր լցնում են, 10 լիտրի մեջ ջրում են վեդրով, մենք գերադասեցինք, պատրաստ ենք գնել, 200 ռուբլի այդ 350 կներեք, անցած տարի 200-ով ենք առել, դրա համար այդ գիտեմ, 350 լիտր ռուբլի 5 լիտրին, բացում եք 400 լիտր, հետո ընթացքում մենք կրապիվա կլցնենք բոչկան, սիրելիներս, խոտ, հետո դրոժով, այդ մի խոսքով այդ պրոցեսն էլ ձեզ ցույց կտամ սիրով։ Բայց հետո խառնի նորից Գարուշի։ Հա։ Հերթով կջրենք։ Հələ տեսեք ինչ քամի սկսվավ, սիրելի հետևորդներ ջան։ Անտանելի քամի, ամպերը, սև ամպերը հավաքվեցին։ Գոնե հասցնի որդից ջրի պրծնի, նոր անձրևը գա, հələ տեսեք, ամպերը ինչքան սևացած են, համարյա բիբարի վերջն է հասել, գոնե հասցնեն, վերջացնեն, այստեղ էլ հարսս որոշեց պերաշկի պատրաստի են էլ, անձրևը կարող է խանգարել, հələ տեսեք ինչ է անում, գաճակ տվեց, թխմորը պատրաստի, մեկ չել թխելուն ցույց կտամ, սիրելիներս գնամ օգնեմ փակեն, քամին շորերը բան կանի, հեսա կտանի, անձրևը կատկթեց արդեն խմորը հնցում է, սիրելիներս, ընտիր խմոր է ստացվում, եղանակը կտրուկ փոխեց, արև, անուշ եղանակ էր, նստած էինք, մի անգամից փոխվավ եղանակը, Մարինկան մեխակներն է ջրում, ելակները վերջացրեց, հիմա էլ ծաղիկները, մեխակներն է ջրում, խմորը պատրաստեց, վերջացրեց, ծածկեց, հիմա էլ պերաշկի, մսով պերաշկի համար սոխարած է պատրաստում, այստեղ էլ կարտոֆիլն է դրել խաշվելու, հələ ինչ խմոր է, սիրելի հետևորդներս, ընտիր խմոր, այստեղ էլ սիրելիներս, աղացած միսն է սոխով տապակել, համ կարտոֆիլով պետք է պատրաստի, համ էլ աղացած մսով, այս էլ ամանը, տոպրակ, բուսայուղ, հիմա գնդում է, փոքր գնդիկներ է անում, շարում է սինի մեջ, դրսում նստել ենք սիրելիներս,
Ճիշտ է քամի կա, բայց այն ուժեղ քամին գնաց, բայց սև ամպերը հələ կան կուտակված։ Մարինկաս հանգստանում է, սպասում է պերաշկին։ Վայ, ոնց են ծլվլում ծետերը, այնքան հավես է դրսում նստել, մեղմ զեփյուռ է, սիրելիներս։ Երեկոյան ժամը 7:30 է, ուղղակի անպամած է։ Անպամած եղանակ։ Տեսնում եք, ինչ տեսարան եմ ցույց տալի։ Նկարիչի գործ է, վրձնի գործ, ծաղկազարդ ծառերն են զարդարում մեր շուրջ բոլորը, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա թող գնդի վերջացնի, կհանդիպենք արդեն թխելու ժամանակ։ Հələ փուչիկը տեսեք, սիրելի հետևորդներ ջան, ամբողջ խմորը փուչիկներով հարուստ, խնդրեմ։ Գնահատականը կդնեք ամեն ինչում, հարցս գերազանց է, գերազանց։ Արդեն լցոնում է խմորը մսով։ Առաջինը պատրաստում է մսով, սիրելիներս, հետո նոր կարտոֆիլով։ Ընտիր խմորը, տեսնում եք ոնց է բացվում, էլաստիկ լավ խմոր, ինչքան էլ լցնում է, տնական ընտիր պերաշկի, համեցեք սիրելի հետևորդներ ջան, միասին բնության գրկում, մաքուր օդում, ծիտիկները ծլվլում են, հեսա թանել պատրաստ եմ, որ պերաշկի հետ խմենք։ Վարունգը կտրտում եմ սիրելի հետևորդներ ջան, հիշում եմ երիտասարդ տարիներին, դեռ չէի ամուսնացել, հայրիկս մենք ընկերների ընտանիքները մայիսի 2-ին գնում էինք անտառ, մայովկա էին անվանում այն ժամանակ, հավաքվում էին, գնում էինք, հիշեցի, որ անտառում նստած, կանայք կտրտում էին, պատրաստվում էին, խորոված, հիմա իմն է, ես էլ պատրաստում եմ սիրելիներս, ակրոշկա պերաշկի հետ խմելու թանը, հիմա էլ կտրտեմ սամիտ, միայն սամիտ է մեզ մոտ, այս կոթերը մի փոքր կոշտ մասերը չեմ կտրի, կվերցնեմ այս նուրբ մասերը կկտրտեմ, սա էլ ապուրի մեջ կկտրտեմ, կդնենք սառնարանը, Մարինես կտանի կդնի, անուշ վարունգի հոտը եկավ արդեն, սամիտներ կտրտվեցի, ավելի անուշ բուրմունք տարածվեց։ Շուտով մեր հատի վարունգներն են։ Հա, իսկականից որ։ Իսկական համու հոտը դրա մեջ է։ Ճիշտ ես։ Հիմա տեսնեմ ինչքան է մածունը, պետական մածուն է, որոշել եմ կաթ առնենք, ես մերեմ համել ձեզ ցույց տամ։ Սիրելի հետևորդներ ջան, ընտիր մածուն եմ մերում, շատ։ Հələ տեսեք։ Սա էլ է պին, բայց սա ասեմ, որ կրախմալ է տված։ Ես խալվեցի, սկզբից պետք է մածունը մի լավ խառնեի, նոր լցնեի, բայց սենց է կլինի։ Հիմա տոպրակ,
Ընդեղ աման մեջ նորո ջան ջուրը լից ջուրն էլ ավելացնենք, մեկ էլ մալոշնի կբեր։ Աղմե կլցնենք, արդեն քիչ լից շատ ջուր չանենք։ Լավ, շատ եղավ։ Աղն էլ բեր, մի հատ էլ վարում կտրտեմ։ Հələ տեսեք, ընտիրություն, ընտիր պերաշկիներ։ Շատ ընտիր ստացվում է։ Մի հատ թաս բեր, կարտոշկան առանձին անենք։ Ահա, հանեց։ Կարաս Երկրորդ պարկան դիր, մանեք։ Համել տանոթն է մաքուր մնում, ձեթի հոտը չի լցվում տունը, վարագույրների վրա Հələ 4 սաատ հոտը չի նստում, դրսում լավ է, ամառը լավ է էլի։ 5 հատ չի տեղավորվում։ 5 հատ չէ, շուր տալուն դժվար կլինի։ Եթե մեզ թվան դերի։ Սիրելիներս, հիմա արդեն կարտոֆիլով է պատրաստում։ Կարտոֆիլի մեջ մանրացրել է թարմը սամիտ։ Երեխաները թարմը սամիտ ուտում են, բայց չորացրած ռեհան որ գցենք չէին ուտելու։ Բուսայուղ է մի փոքր քսել է ցելոֆանին, շարում է արդեն պատրաստած պերաշկիները։ Այստեղ էլ որդիս պերաշկիներն է շուր տալ, հələ տեսեք, այնքան թեթև է սիրելի հետևորդներ ջան, որ շուր չի գալի։ Նշանակում է, որ խմորը ընտիր է։ Սիրելի հետևորդներ ջան, Ալյոնան էլ մեզ հյուր է եկել, ինքն էլ ագարոդից հող քնած եկել են։ Սիրելի հետևորդներ ջան, թխեց վերջացրեց հարսս պերաշկին։ Հələ տեսեք խմորը, պերաշկին, հələ տեսնում եք, դեռ տաք է, կարտոֆիլով պատրաստվածը։ Ընտիր խմոր, փափուկ։ Հիմա սիրելիներս չեմ սիրում կամերայի մոտ, տեսախցիկի մոտ ուտել, օգտվել, կներեք, հիմա էլ կոֆեն դրել ենք, գազին, բացել ենք կոմպոտ, Ալյոնան Հարութի հետ հյուր է եկել, միասին կվայելենք պերաշկին և կոֆեն, որոշեցի ձեզ հետ, ձեզ բոլորիդ բարի գիշեր մաղթել, սիրելի հետևորդներ ջան, արդեն մութը ընկել է, լուսը վառել ենք, շաճորի տակ նստած, սիրուն, մեր օրվա վերջն ենք վայելում, մեր երեկոն սիրելիներս, կարծես թե երեկոյան այսենց գեղեցիկ շատ համեղ է, շատ Սիրելիներս, այսքանով ավարտում եմ այսօրվա հոլովակը, մաղթելով ձեզ առողջ եղեք, ուրախ եղեք և գնահատված։ Ձեզ հետ էր ձեր շատ սիրելի Տիկին Մարինեի ընտանիքը, սիրելիներս,
Սիրում եմ բոլորիդ։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։